Արյուծացին այրեր։ այրերի ափի մեջ պիտ փնտրել ազգերի ճակատագիրը։ Պկարության եւ կեղծիքի դեմս սկսած այդ պայքարի մեջ մենակ չես դու հայ երիտասարդ։ Դու պիտունենաս կո մեծ ու վճռական զինակիցը։ Հայ այրը։ Ինչպէսի աստվածային հաճույք մարտնչողի համար լսել խրախուսիչ ձայնը հայրենակրոն մոր ով չգիտե թե ազգային տագնապների օրերին երբ հայրենասիրօրեն բաբախում է տարապող կնոջ սիրտը կորած չէ դեռ ամեն հույս։ Միշտ էլ հիշենք, ասում է գաղղիական պատմությունը, հիշենք թե մեր հայրենիքը ծնված է մի կնոջ ստինքից, նրա սիրուց եւ արցունքներից։ Այն արյունից որնա ཐապեց մեզ համար։ Մոր ազդեցությունը որպես դաստիարակ ճուհին եւ հոգեվորիչը Մարտնչող սերունդների նրա հրաշագործ ազդեցությունը այն ժողովուրդների համար ինչպիսին է մերը մնում է միակ լճակը որ պիտի բարձրացնի եւ մեր ազգային դատը որի ծանրություն այսօր սարսափեցնում է միայն անհայրենասերներին Բնությունը ասված է կնոջ зерքով է գրում տղամարդկանց սրտի մեջ ԱԹ-ին Չուհայքինը՝ պատդառնա հայրենապաշտության տաճարի վեստիան քույսը, նշանակված անշեշտ պահելու նրա սրփազան գրակը։ Վեստան ընտանեկան կյանքի մակրության աստվածուհին է հին հռոմեական դիցաբանության մեջ։ Հայոհին, որին կարելի է ճանաչել հազարավոր օտարուիների մեջ այն քնիկով, որ նրա ճակատին դրède զիգ դարերի տարապանքը որ կարող է փոխարինել խաչապայտի արչեվ իր աստվածանման որթու վերքերը սկածող դիրա մորա հայկինը ավելի հերոսուհի քան թաղցության մայր պիտնինի նրա շրթունքերից չփիտի պակասեն ժաննա դարկյան բարերը ուղղված մեր սերունդներին եթե հոգնած եք դաثار արեք բայց մի՛ եկեք կրվա դաշտը մի՛ դասանեք Նա միայն պիտի ոչ բա վերկեր ն իր հայրենիքի այլև մեր սերունդներին անսահման սեր ու պաշտամունք պիտ ներշնչի դեպ այդ վերքերը նա ավելի պիտ ցիրի եւ հպարտանա քան կարեկցի նրա հայրենասիրությունը եւս աստվածային կրակ, ոց ու ջերմություն՝ պիտ արտնացնի թմրած արյուցին իր ժողովրդի մեջ պիտ բարձրացնի մեր արորյա կյանքի թափը բիթ քաղցրացնի ու հեշտացնի անձնազահությունը ողքիացած հայրենասիրություն, որից ժողովուրդները ստեղծում են մի հրաշագործ ու անրաժեշտ հայրենիքների անկախության ու հզորության համար։ աճախ վիրավոր, բայց հոգեպես անբարտելի։ միայն նման ժողովուրդներն են հաջողում պատմության մեջ։ Հաջողում են նրանք, ովքեր ճանոթ են հուսահատություն կոչված տկարությանը։ Իսկ չեն հուսահատվում ժողովուրդները, որովհետև մարդկության ընտանիքի բոլոր անդամները մեր մտավորականության որոշ մասից զատ։ Գիտեն, որ մեկի հայրենի հողը չի կարող մյուսի համար մնայուն հայրենիք դառնալ, որ դա հավիտենական արդարության օրենքի ուժով վախթեուշ վերադարձվում է իր տերերին։ Եթե այդ վերջիների մեջ չի նվազել ցերը դեպ հազատ երկրամասը, Իսքսեր եւ նվիրում դեփա Իրենիկը ներշնչում եւ սնուցանում է հայրենասեր այրը։ Ահա թե ինչու մեր իրականության մեջ այր անունը՝ পিড դառնա ու մնա սրփազան մենաշնորը միայն ու միայն հայրենակրոն այրերի եւ ոչ թե բոլորի։ Իրանց worthinerով՝ պիտ ճանաչել եւ գնահատել կանանց։ Անհայրենասեր ու անարի worthinerի այրը Անկախ իր հասարակական դիրքից մեր կյանքում չպիտի վայելի հարգանք։ Ամեն ինչ սեր խնամք, ակնաչանք, հայրենասեր մորա։ Եվ ամեն ինչ հայրենասեր մորից։ Հերոսworthy ներ, հաղթական դափնիներ, անկախ հայրենիկ։ Իդեալ մայրեր ունենանք, երջանիկ հայրենիկ ունենալու համար։ Հայտապես Կանի դեր հայրենաշունչ maier-ը մնում է որպես բացակայող աստվածություն հայ ընտանիքների համար։ Թուրքի պիտ շարունակի իր արնոտ հրախճանքը մեր սկվոր հայրենիքում։ Կան ժողովուրդներ, որոնք դեր հերո են անկախության եւ քաղաքակրթության բարիկները վայելելու բախտից, որովհետեւ կնոջ ազդեցությունը տկար է նրանց մեջ։ Մի ժողովրդի բարքերը գովելի թե պարսավելի, գախում ունեն մայրերից։ Մայրա միշտ իր հոգուց մի բան տեղափոխում է իր զավակների կրծքի տակ։ Ոչ իմաստասերներ, ոչ էլ թակավորներ օկնության կանչենք հայրենիքին, այլ մայրական ազդեցությունը միայն։ Կասկածում եմ այն մոր հայրենասիրությունը, որի զավակները հայրենասեր չեն։ Կը ողբամ հայրենասիրությունը այն ընտանիքների, որոնք ոչ էլ որ հայրենիքի մանրանկարը չեն։ Գարշում եմ այն բոլոր հայրենասիրությունից, որոնք դեռ թուրքերեն են խոսում։ Թրքախոս հայ, հայրենասեր, ողորմելի, փապկամարմին ծույլ հայրենասիրություն, որ իր մայրենի լեզուն յուրացնելու ջիգն իսկ չի փորձում։ Անհետéthություն։ Լավ է համար, քան թրքախոս լինել։ Սպարտան հասցնում էր հայրենապաշտ եւ աներկյուղ մարտիկներ որովհետև մայրերի ցանկություններ նման ցերունդ տալ հայրենիքին։ Կյանքի անկեր ընտրեք կանանց, որոնց կաթը արյուն լիներ, որոնց ծնունդը հերոս եւ վրիժակ։ Այսպես երկեր հին գաղյացին։ Հայքինա։ Սրա միջոցով հոգեփոխենք հայ ընտանիքը։ Այդ վերջինի միջոցով հայությանը։ Սկսենք հայ կնոջից աշխատենք անդուլ մինչև որ սրակաթը դառնա հայրենապաշտության սրփազան կած հայրենապաշտորեն դաստիերակենք հայ կնոջը եւ նրան թողնենք մեր մտաղ ծերնդի դաստիերակության գործը հայ կնոջ միջոցով դարձի եւ զգաստության հravirenk գաղութահայության ազգայնորեն տկարացած տարրերին նրա պաշտպանության ու գurgurankին հանձնենք մեր մայրենի լեզուն երագրույնը Անկախության մայիսը սրբությունն է մեր ցեղի։ ապագանը վտանգված մեր որփախնամ ժողովուրդը մեկել կրկնենք, չկործելու համար հրամայողաբար պիտ դառնա արիադավան ու արիախնամ։ Հայ կնոջից սпасենք հոգեբանական այդ հրաշքը։ ունենան հարյուցածին մայրեր, որոնց արիական ворթիները AV4 դարձնեին Հայաստանը աջտպանող արևestական ամրությունները